Սլավ ջիգեր, հունցես, ովսել վզոյ ամոյդ զանգում չի, էրեք եմ ասա զանգել, իսել եմ է շաղված։ Գժվել են մեծից փոքր, մեկը կորստից, մյուսը կարոտից։ Տեղ գյուղի ամենավերջին տանը ամեն ինչ իրար է խառնվել։ Սահմանը ես եմ պահալ, ջիգեր, միշտ ես եմ պահալ։ Սահմանապահ դարձած Զոյայի դարպասներից բացվում է մի տուն լիքը մանուկներով, երեք երեխա տղան ունի, վեց երեխայի հետ էլ աղջիկն է Քաշաթաղի շրջանի Հայկազյան գյուղից եկել, միայն հակի շորերով։ Ոչինչ, կարևորը ողջ առողջություն։ Առողջություն է դախորդ Ժամը 11-ը 12-ն ենք արդեն հասել ենք տեղ գյուղ, ահա որը, չգիտեմ, ամեն ինչ թողել եմ, չգիտեմ։ Գյուղում թողած շորերն ու կոշիկները 9 տարեկան Սեյրանին չեն անհանգստացնում, ավելի կարևոր բան է թողել Հայկազյանում։ Բաներ մաշկակում, գույներ մաշկակում, նա դե կատ ունի սպիտակում մաշկակում, իմ կատուս գիշերը գալցեր իմ մոտ։ Սեյրանի շներն ու կատունները մնացին հարազատ գյուղում, գյուղն էլ մնաց Սահմանից այն կողմ։ 6 քույր ու եղբայրների հումոր հետ մի կերպ են մեքենայի մեջ տեղավորվել։ Ջեկոյի, Չալոյի ու Փիսոյի համար մեքենայում տեղ չկար։ Հավատարիմ Ջեկոն չեր էլ ուզում լքել հարազատ տունը։ Ուզում եմ տեսնել ուր են իմ շներն ու կատուները։ Փոքրիկ տղայի աչքերը արցունքոտվում են ոչ միայն Ջեկոյի ու Չալոյի մասին խոսելիս, այլև հարազատ գյուղը հիշելիս։ Երկու ամիս է փոսերով ճանապարհը միայն երազի մեջ է սպիտակ տանիքով տուն տանում։ Գալիս եք Ղարաբաղ, սպիտակ կրիշով տունը, ոայ այդպես բանը, տրանսիտի շմատուն։ Ուզում ես գյուղ գնաս, ձեր տուն գնաս։ Տեղ գյուղում երեխաններին դպրոց են ընդունել, մեծերը օնլայն են դասերն անում, փոքրերը չեն գնում, կոշիկ վերարկուչ ունեն։ Ոչ գիրք ունեն, եկել եմ ստեղ գրքեր, պայուսակ, սախ, կուրտկա, մուրտկա, դա թողել եմ դե, ես մինակ իմ ջանս, իմ վեց երեխոսի հետ, ամուսնս է դա պոստերյալը, ոչ իմ բանել չեմ բերել։ Իսկ հայրենի գյուղում, որպես բազմազավակ ընտանիք, պետությունը նոր տուներ կառուցում իրենց համար, հիմքերն արդեն գցել էին, երեխաններն էլ մտովի իրենց սենյակների գույներն էին ընտրել։ Ամեն ինչից ձեռնես լվացած, թողած, եկած։ Գայանե Բալայան, Վաչե Մատինյան, Հայլուր։